Ողջույն, իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր միասին կպատրաստենք շատ համեղ, օգտակար, սննդարար եւ գեղեցիկ չիր սև սալորից։ Սև սալորը հայտնի է բազմաթիվ օգտակար հատկություններով։ Որի մասին տեղեկություն կգրեմ ապիսենի եմ բաժնում։ Կվերցնենք 4 կիլոգրամ մի փոքր պինդ սալորներ և կորիզահանք անենք։ Լավ կլվանանք, որպիսի վրայի սպիտակ փոշին մաքրվի։ Եթե ձեր սալորները շատ խակ լինեն, կարող եք կորիզները հանել դանակով։ Երկու ջուր լավ լվանում ենք։ Եվ կպատրաստենք արդեն սիրոպը։ Կվերցնենք 4 կիլոգրամի համար 1 կիլոգրամ շաքարավազ և 250 գրամ ջուր։ Կդնենք մարմանդ կրակին, կխառնենք այնքան, մինչև շաքարավազը հալվի։ Շաքարավազի հալվելուց հետո կավելացնենք 1/2 թեյի գդալ կիտրոնի աղ։ Լավ կխառնենք և արդեն ամբողջ սալորները կլցնենք սիրոպի մեջ։ Չորս անգամ եռացնելու ենք 15 րոպեով։ Շատ ավել չենք եռացնում, որպիսի սալորները չլխկվեն։ Զգուշությամբ տակից վերև ենք անում, եռացնում ենք 15 րոպե, անջատում ենք, թողնում ենք լավ սառի և այս ամենը կրկնում ենք 4 անգամ։ Առաջին անգամ եռացնելուց հետո վրան կդնենք ծանրոց։ Մնացած անգամներն արդեն պարտադիր չեն։ Ուղղակի առաջին անգամ դնում ենք ծանրոցի տակ, որպեսզի սալորների մեջ կուտակված ամբողջ հյութը դուրս տա։ Եվ վերջ։ Մնացած եռացնելու ժամանակ ծանրոցներ դնել հարկավոր չէ։ Եփելու ընթացքում սալորները այսպիսի գույն են ունենում։ Բայց երբ արդեն փռենք չորանալու, սալորները լավ հագեցած մանուշակագույն գույն ունեն։ Աշխատում եմ շաքարավազը շատ քիչ անել, որպեսզի սալորները իր օգտակար հատկությունը չկորցնի։ 4 կիլոգրամի համար 1 կիլոգրամ շաքարավազը ինձ թվում է բավարար է։ Ամեն անգամ եռացնելուց հետո սիրոպը փոքրինչ պնդանում է։ Եվ պետք է ուշադիր լինենք, որ սալորները լավ փափկեն, եփվեն և փայլ ստանան։ Երբ արդեն փայլ են ստանում մեր չրերը, նշանակում է, որ պատրաստ է։ Տեսեք ինչպիսի փայլ ունի և սիրոպն էլ արդեն պնդացած է։ Նշանակում է, սալորները պատրաստ են։ Կային սալորներ, որոնք հասած էին, լխկվել են, ոչինչ, դրանք կհավաքենք և կչորացնենք։ Քամում ենք, փռում ենք արևի տակ, չորացնում ենք 1-2 օր, այնքան մինչև պատրաստ լինի։ Եվ արդեն մեր չրերը պատրաստ են։ Շնորհակալություն, որ դիտեցիք, անպայման պատրաստեք և ձեր կարծիքը գրեք մեկնաբանության դաշտում։ Եվ եթե բաժանորդագրված չեք, կարող եք բաժանորդագրվել։ Շնորհակալ եմ, որ հետևեցիք։ Ցտեսություն։